Բարև ձեզ սարքելի հայրենակիցներ, այսօր գրքին եթերում երեկոյան 06 հաղորդման հերթական թողարկումն է, մեր հյուրն է բանաստեղծ Մինաս Գրիգորյանցը, ով Խաշոտ Աբաթքև գյուղի բնակիչ է, ծնվել և մեծացել է Խաշոտ գյուղում, ողջունում ենք ձեզ մեր ստուդիայում, հարգելի Մինաս. Շնորհակալ եմ, շնորհակալություն Էդվարդյան, փոխադարձում եմ ողջույնը իմ կողմից. Շատ ուրախալի է, նման երևույթ վաղուց սպասելի էր, երևի այդ մասին նախկինում մի թեթև խոսացել ենք, հաջողություն եմ մաղթում, բարի երթ, շնորհակալ ենք, կուզենայի սկսել ձեր գյուղից, խնդրում եմ ներկայացնել ձեր գյուղի պատմությունը և ներկան ու առօրյան, թե ինչպես է կյանքը ընթանում ձեր գյուղում. Սիրով, բայց գյուղի պատմություն ասել երևի հարաբերական ինչ կամ որ ես եմ այդ ամեն ինչին մասնակցել, ավելի հինները ցավոք սրտի գյուղի պատմությունը ինչ-ինչ պատճառներով չկա, նախկինում եկեղեցական մադյաններ են գոյություն ունեցել, դե գիտենք ինչ-ինչ պատճառներով այն ժամանակ այդ մադյանները անհետացել են, չնայած հարևան գյուղերում կա, բայց Աբաթքևում չկա, գոյություն չունի, ինչ-որ խոսակցություններ կան, որ ինչ-որ մի տեղ բախվում է գյուղի հոգևորական առաջնորդներից մեկի տանը նախկին, այսօր այդ տեղ ապրող մարդ չկա, ընթացքում հնարավոր է, որ տեսենք, հնարավոր է, որ բացահայտվի է ամեն ինչը, Խաշոտ Աբաթքև գյուղ 180-ից 190 տարվա պատմությունով, ինչպես և Ախալսխայի մնացած վերևի Ծղապիլայի կողքի գյուղերը, գյուղը մեր երզրումի մարզի այսօր կարին, թե այսօր երզրում կարին, նախկինում կարին, այսօր երզրում, որը միջայլոց առաջացել է են ժամանակվա մեր հայ թագավորի անունով, կարին բարը ընդերից է մնացել, ժամանակի ընթացքում փոխվել է, ժամանակի ընթացքում ինքը փոխվել, ձևակերպել է երզրում, որը նշանակում է հարոմյացիների քաղաք կամ ժիծելի ռիմը։ Այո, մենակ այդպես չի, այդ մարզը մի քանի անգամ տարբեր ժամանակը հարվածներում անցել է տարբեր նվաճողների ներքո տիրապետության, արաբների, պարսիկների և հենց ռուս պարսկական պատերազմի ժամանակ, որը հաջախ սխալ է մեկնաբանվում, ասում են ռուս-թուրքական, այդպես չի, ռուս-պարսկական պատերազմի ժամանակ, որը տեղի ունեցել 1826-28 թվականներին, ռուսները թուրքերի հետ պայմանագիր են կապել ցանկացող, ովքեր որ ցանկացել են այդ գյուղերը հայկական տեղափոխել Ռուսաստան։ Այսինքն ձեր գյուղը ևս գոյություն ունեցել Կարին քաղաքում և այնտեղից տեղափոխվել, իսկ անվանում է եղել Կարին քաղաքում չի եղել, Կարինի շրջանում, մարզի Թորթոմ, Թորթոմը գետի անուն է, որի շրջակայքում հայկական գյուղեր են եղել, դա բարձրավանդակ, որ 2000 մետր բարձրության վրա է, Սալի վերևը հարթություն է, որտեղ հարևանությամբ գտնվում են, ինչպես այսօր, Աբաթքև և Ծղապիլա գյուղեր, ոչ այդպես, Խաշոտ և Նոշեն։ Խաշոտ և Նոշեն գյուղեր։ Հա, Նոշեն։ Բայց ես ինչ կան գիտեմ, նաև դուք որ տեղափոխվել եք Հայաստանի այս շրջանը, Սամսկի Ջավախքի շրջանը, այն ժամանակը շրջան ձեր նախնիները, տեղում եղել են հայկական գյուղեր և դուք հավանելով հնագություն եք հաստատել նաև տեղում նկատելի ունեք երևի ստեղ, Վրաստանում, ստեղ։ Դեմ շրջանում, Ախալսխայի շրջանում այսինքն շատ են եղել, բայց մեր գյուղի տեղը դատարկ է եղել,
ինչ որ հետ կելեն էլ են, որ ասածս ինչի մասն է, քանի որ բազմաթիվ գյուղեր հին անուններով են վերանվանել, բայց շատերը որ եկել են, տեղում մենք ունեցել ենք տարբեր հայկական բնակավայրեր եւ ավելի հեշտ է եղել Կարենից գաղթած ժողովրդին տեղում ավելի ընդելանալ, հարմարվել, քանի որ հայ հասարակությունն է եղել Ախալսխայի շրջանում եւ ավելի հեշտ է եղել։ Իհարկե, Ախալսխայի շրջանում հայ հասարակություն եղել է, հայ ժողովուրդ եղել է երրորդ տարից սկսված, Էդվարդ ջան։ Այո, մեր թվարդության երրորդ տարից սկսված 5-րդ տարում Ախալսխանը շատ ավելի շուտ է հայերին հավաստանել, դի էլի հայի բախտից է, երբ որ նվաճել են պարսիկները, արաբները, տարբեր մուսուլմանական, ու կարելի ցեղեր ասել, Հայաստանը, մեր ժողովուրդը, հայերը այնտեղից տեղափոխվել են Վրաստան, որովհետև միակ երկիրը, որը իրենց հարևանն էր նույն կրոնով, քրիստոնյա, եւ շատ ջերմ են ընդունել, դրանք եղել են մեր այսօրվա շատ հարազատ եղբայր վրացի ազգը։ Իսկ այդ դեպքերի ժամանակ մեր գյուղերում ամայի ընդդնացություն չի եղել, այդ փաստը մինչև այսօր կա, գրանցված է։ Դրա մասին բավականին ծավալուն 20-25 ռոպիանոց լուրջ փաստերի վրա իմ մոտ իմ աշխատանքը կա, դոկումենտալ ֆիլմ 20-22 ռոպիանոց կարելի է դիտել, ես խորհուրդ կդամ դիտեն այդ մասին։ Սիրով, սիրով։ Շատ հագեցված իսկական փաստերով։ Եթե չեմ սխալվում, ձեր Facebook-յան էջին եւս տեղադրված է։ Այո, այո, Facebook-յան էջին կա, այսօր նորից թարմացրել եմ, հենց առաջի բլանում կա։ Յուղ մեզ հասած ինֆորմացիայով տեղափոխվել են 5-ից 7 ընտանիք, որոնք բոլորը հարազատներ են եղել, հորեղբոր տղաներ, ախպերներ։ Այսինքն ընդհանրապես 5-ից 7 ընտանիքով եկել հաստատվել են Ախալսխայի շրջանում եւ հիմնել են Խաշուտ գյուղը։ Այո, այո, այդպես է։ Խաշուտ գյուղը բավականին հաջող բարգավաճել է Վրաստանում, հասել է մինչև 200 ընտանիք օջախ, նո մի քիչ քիչ այդ ճիշտ 7 ընտանիքից մոտ 200 է հասել բավականին։ Հետաքրքիր է, շատ շատ հետաքրքիր է։ Այսինքն ուրիշ գյուղերից էլ կամ շրջանից ներգաղ տեղել է, թե ինչ դեռները չեն պահպանվել։ Դեռները չեն պահպանվել, բայց թե հարևան գյուղերից ամուսնություն է, այդպես երեխեքը բարգավաճել են, կազմել են նոր ընտանիք, գյուղը բավականին գեղեցիկ լավ տեսքով, բարձրահարկ շենքերով։ Հա, հիմնականում երկարգանի շենքեր են, իսկ այսօրվա առօրյան ինչպիսի է։ Այսօրվա առօրյան ավելի լավ է, քան թե երբևիցե եղել։ Գյուղի տարածքը նկատի ունեմ, շենքերը, փողոցները բոլոր ամբողջությամբ ասֆալտաբաց են, գիշերային լուսավորություն կա, դե չեմ ասում, որ այն ժամանակ հեռախոս ունենալ բոլորի երազանքներից հիմա ամեն մեկի մոտ։ Ուրեմն կյանք առաջ է գնում, ուրեմն վերացական ներկայիս իշխանությունները ամեն ինչ արել են, որպեսզի կյանքը ավելի այդ իմաստով բողոք չկա, չնայած ներսի փողոցները, մեր մեծ բարերար, իմ բարեկամ, իմ հարազատ Յատուրյան Ալեքսանդրի միջոցներով է կատարվել, եկեղեցին նորոգել, շատ բարձր մակարդակի, ես հրավիրում եմ, որ մի անգամ գասեմ դեր տեղում ամեն ինչը։ Չէ, ես եղել եմ ձեր գյուղում, մեր սիրով կգամ շատ անգամ։ Այդ կանը։ Շատ կարևոր է, որ մեր բարերարները, որոնք որ հիմա հաստատվել են արդերկրում, ուշադրություն են դարձնում իրանց հայրենի։ Հա, այդ բոլոր գյուղերում է արվում, մեր հարևան Ծինուբան գյուղում է շատ, նույնիսկ հիանալի է, որտեղից կարելի է բարձրանալ։ Նրանք նաև օգնում են ոչ միայն իրենց ժողովրդին, այլ նաև Վրաստանի իշխանությունները, որ ավելի բարեկարգ լինի գյուղը, շրջանը։ Իհարկե, իհարկե։ Մեծ գործ են, աշխատանք են կատարում։ 14 կիլոմետր հեռավորությունից 2013 թվականի նոյեմբերին սալիտ ջուր են բերել։
Առաջին մասը 30%-ի չափով իշխանություններն էին ֆինանսավորել, մնացածը նորից մեր բարերարը։ Իսկ այսօր բանակցության թվաքանակը մոտավոր հաշվարկում, իհարկե ինչ կա։ Այսօր դժվար է ասել, Էդվարդ ջան, շատ քիչ։ Նույնիսկ կասկածներ կան, որ արդեն 100-ից քիչ է, որը իսկ նախկինում 500-ի մոտ թիվ է, 475-500 եւ ավել։ Այսինքն այս նախքան սովետական միության փլուզումը երևի դա այն նկատում է։ Արդեն մեծ դժվար է ասել, ամենայդելս հիմա ամեն տարի փլուզում են դնելը։ Դրան վերաբերյալ ես էլի գործ ունեմ բավականին ծավալում։ Դա մի շրջանի խնդիրն է, ցավոք սրտի։ Իհարկե, իհարկե։ Մարդիկ աշխատանք չունենալով ստիպված են գաղտել մեր շրջանից։ Ես հաճախ կներես, հաճախ անդրադառնում եմ այդ հարցը, նման դեպքերում բացարձակապես իշխանությունների վրացիների, ասես ասած, մեղք ես դեռ չեմ տեսնում, որովհետև նույնիսկ երբ որ գնում են, շատերին ասում են, ախր ինչի համար։ Ընդհանուր վերուսաս պետությունները ճգնաժամի մեջ է։ Աշխատանքի տեղ հասկացողությունը քաղաքին շատ ավելի հարազատ պետք է լինի եւ այդպես էլ կա։ Գյուղում նման հասկացողությունը մի քիչ իմ գարձիքով մի քիչ տարօրինակ է, որովհետև գյուղում այնիցերի, որ ապրել են, աշխատել են, նույն հնարավորությունը հիմա էլ կա։ Բայց ընդհանուր ամեն դեպքում երկրպիտանտեսությունից է կախված նաև գյուղացու կյանքը, չէ՞, ինքը գյուղացին արտահանում է իր բերքի շնորհիվ է կարողանում իր տունը և ընտանիքը պահել, եւ եթե իր աշխատանքը, աշխատանքի արժեքը ցածր է, բնականաբար գյուղացին հայտնվում է լուրջ խնդիրների աղջիկ, դա ևս կա հարկելի միաց։ Դե ինչ որ է, հույսով ենք մոտակա ժամանակներս պետությունը ավելի կկայանա և այդ խնդիրները իրենց համատարած լուծումը կգտնեն, քանի որ ոչ միայն ձեր գյուղում է, այլ այդ խնդիրը համատարած է Ախոցխարի շրջանում, ամբողջ Սամսկի ճամախում և կարելի ասել նաև ամբողջ Վրաստանի տարածքում։ Համաձայն։ Հարկելի միաց, ուզում եմ անդրադառնալ նաև ձեր բանաստեղծություններին, խոսել ձեր ստեղծագործական կյանքի մասին, շատ հետաքրքիր խորը իմաստով բանաստեղծություններ եք դուք կրում, ես միշտ ականատես եմ լինում, շատ սիրով մեծ հաճույքով ընթերցում եմ, ծանոթանում եմ ձեր մտքերին, թե փիլիսոփայական գաղափարներ կան, կան բանաստեղծություններ սիրո նվիրված, հայ վարացական բարեկամության մասին գաղափարի բանաստեղծություններ ունեք, ուզում եմ իմանալ, երբ սկսվեց ձեր ստեղծագործական կյանքը, ինչով դուք ոգեշնչվեցիք և ինչը կամ ով ձեզ այդ գեղեցիկ ուղու վրա դրեց և դուք գտաք ձեր կոչումը բանաստեղությունների մեջ։ Շնորհակալություն հարցի համար, գրել սկսել եմ ինչպես բոլորը փոքր տարիքից, այն որ ասում են չէ ոչ բոլորին է դրված, ես համաձայն չեմ, ցանկացած երիտասարդ դպրոցական տարիներում անպայման գրչին դիմել, վերցրել ինչ-որ մի բան գրել է։ Մի մասի մոտ դա հարադրել է, մի մասի մոտ շուտ ազբաղվում է, բայց ցանկացած դեպքում այդպես է։ Այնպես ու չեմ հիշում, թե երբ եմ սկսել, բայց ինձ ոգեշնչող, ոգեհայր, այսպես բառը պիտի որ լինի, հանդիսացել է իմ մորակրոջս տղան Սեյրան Յադոյանը, որը բանաստեղծ է։ Ինքը փոքրուց հայ գրականություն, արվեստի բոլոր բնագավառները շատ-շատ հարազատ էր իրան, ես էլ տարիքով 3-4 տարիքով կլինելով մշտական հետը շփվում էի ու այդ ազդեցությունը իմ վրա բավականին խոր ազդեց։ Ինքը մի քիչ ուշ կարողացավ, այն ժամանակ դժվար էր ընդունվել բանասիրական ֆակուլտետ, գիտեք, մի քիչ ուշ ընդունվեց ու իմ բախտը բերեց, այնպես եղավ, որ այդ տարիքային տարբերությունը արանքում չկացավ, երբ որ ինքը բանասիրական ֆակուլտետ ընդունվեց Երևանում, ես էլ առաջին կուրս ընդունվեց։
դուեցի ու մենք իրար է դավլեցի։ Այդ ընթացքում ես անընդհատ հետևել եմ, չնայած ես տեխնիկական գրթություն ունեի, պոլիտեխնիկի, ինքը բանասիրական, բայց պարզվեց, որ տեխնիկական գիտությունների մի մասը թերի է, բանասիրությունը, արվեստը ավելի հզոր էր, ու ինքը սկսեց ավելի շատ իմ վրա ազդել, քան ստեղ ես իրա։ Ու այդպես, այն ժամանակ աղաքին գործեր ունեի, ցավոք սրտի, դրանք ժամանակի ընթացքում անհետացան կորան, չէի պահում, 30 տարի մասնագիտական աշխատելուց հետո, երբ որ այդ քո ասած փլուզումը տեղի ունեցավ, ես վերադարձա Հայլենիք գյուղս, գյուղի բնությունը, այդ ամեն ինչը, գյուղի հոգսերը, գյուղի ցավը, նորից կարելի ասել պատճառ հանդիսացան, որպեսզի նորից գրիչ վերցնեմ, դա արդեն 10 տարի է, 7 ժողովածուն եմ, Էդուարդ Չան, ինչքան գիտեմ նաև վարասերն են թարգմանվել։ Այո, 13 թվականին ինձ դիմեց պատահական Facebook-յան էջով ինձ հետ ծանոթացած մի հրաշալի ազնավորություն, հրաշալի մարդ Կոբա Ջումբուրից է։ Ես այդ առաջին տարը չգիտեմ, թե ինչպես է դեպ ուրացել են, այդպես եմ անվանում, համենայնդեպս այդպես է։ Ինքը ես անդրադառնում էի մեր գրողներին, բոլորին Facebook-յան էջում, նկատել էր, ինձ դիմեց, ասեց, մեծ ցանկություն ունի, պարզվեց, որ ինքը նաև թարգմանիչ է, հայ գրողներին թարգմանելու, ինձ խնդրեց լինել մի շնորհ պարացի թարգմանության։ Պարացի նշանակում է շատ առաջնային մոտեցումով 4 թարգմանություն հոգին համած մեջից։ Այդ ընթացքում ես իրան ասեցի, որ որպիսի լավ ստացվի, Կոբա, ես իմ գրածը քեզ ուղարկեմ, դրանով փորձենք։ Այդպես եղավ մեր ծանոթությունը, ուղարկեցի իմ բանաստեղծություններից մեկ հատ, ինքը հիացավ, ասեց, մինաս, ես առաջարկում եմ սկզբից քոն հանենք, քո գիրքը, ու այդպես։ Բավականին մեծ արձագանք ունեցավ, դա 2013 թվականն էր, ինձ համար անակնկալ էր, որ ինքը որպես նկարի ձևավորող թարգմանիչ ամեն ինչը նվեր արեց ծրի, կինը, մեծ նկարիչ կինատինը ամբողջ գիրքը ձևավորեց և կարելի ասել պետական միջոցներով ինձ արժանացրի պատիվ ունենալու, վրացել են թարգմանվելու։ Այդպես ծնվեց առաջի գիրքը։ Դրանից հետո 3 ժողովածու է լույս տեսել, հիմա առաջինի հետ լինում է 4։ Էլի վարացել է, թե ոչ, արդեն հայր է Երևանում, մի 3-ն էլ հիմա դպարանում է, 7 ժողովածու։ Շատ լավ, այդպես։ Հարկելի Մինաս, ուզենայի նաև, եթե հնարավոր է, իհարկե ընթերցեիք երկու բանաստեղություն ձեր հրաշալի բանաստեղություններից, եթե կարելի է նաև անպայման հայ վարացական բարեկամության մասին բանաստեղություն ընդունենք, քանի որ այս օրերին ամեն ինչ արվում է, որ հայ և վարաց ժողովրդի մեջ սեպ խրեն, գիտենք, որ ադրբեջանցիները մեր ճանքեր են ներդրում այդ գործի համար, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հայ վարացական բարեկամությունը ամուր մնա, և մենք շատ կարևոր անելիք ունենք այդ գործի մեջ, և ձեր բանաստեղությունները ևս այս առումով շատ կարևոր են։ Համաձայն եմ, ես ոչ միայն իմ բանաստեղծություններով եմ կոչանում, որպեսզի հայ վրացական բարեկամությունը բարձր մագարթակի լինի, այլ մեզ բոլորիս, ցանկացած մարդու, այդ մարդով էլ լինի, ուզում է արվեստի բնագավառում լինի, ուզում է որպես արեստավոր լինի,
ուզում եմ որպես բանվոր լինի հասարակ բոլորիս, բոլորիս կոչ եմ անում, որպիսի ամեն ինչ անենք մեզնից կախված, որպիսի այդ բարեկամությունը ոչ մի ձևի պատճառ չունենա խարխուլվելու։ Նման դեպքերում շատ ավելի, շատ մեզանից է կախված, քան ստե դրսի ուժերից է։ Ինչպես ասում են, ժողովրդական դիվանագիտությունը ավելի ամուր է, իհարկե պետք է օգտագործեն ժողովրդական դիվանագիտության բոլոր միջոցները։ Դուք լավ գիտեք, որ ես բավականին մեծ շրջապատ ունեմ հենց Ախալցկայում, իմ ընկերների մեծ մասը վրացիներ են, ես անչափ շատ եմ իրանց սարքել, պատիվ ունեցել, որ իրանք էլ իմ նկատմամբ են լավ վերաբերմունք ունեցել, հաստատ սխալված չեմ լինի, եթե այսպիսի բան ասեմ, ես իրանց վստահում եմ կատարել ու համոզված եմ, որ ոչ մի դեպքում մեր մեջ ինչ-որ լուրջ բան չի կարա լինի։ Այնպես որ դրսի ուժերի այդ միֆը թող մարդկանց վրա շատ չազդի, առաջի հերթին իրենք իրենց վրա հույս տնեն այդ պատճան։ Այնպես որ ես չեմ հավատում, որ երբևիցե հնարավոր է, որ հայ-վրացական հարաբերությունները ինչ-որ մեկը կարողանակ չասնի, փնովի, տավի, անհնարվան է։ Շատ լավ, շատ ուրախ ենք լսել ձեր այսպիսի դիրքորոշումը, որը շատ ոգեշնչում է մեզ։ Եթե կարելի է, ընթերցեք ձեր բանասերություններից մի երկու հատ։ Հավերժության դենչանքն է քո քամի անձով, լինել հավերժ ու տարագիր, բայց դու հիշիր, քո կյանքը ցուրտ պարտությունով է վերջանում, ազգս հայոց, ազգս վրաց, ամուր են միշտ ավարաժից, որովհետև եղբայրներ են հավատակից, միշտ են գիսել ու հաղթանակ նույն ճակատից, ինչ կան սարը փչես քամի, չես բաժանի մեզ իրարից, իրար գրկած մենք իրար են փրկում ցրտից, մենք հավերժ ենք, դու անցողիկ այս աշխարից։ Հրաշալի բանասերությունը։ Թարգմանվել է, ես քանի որ վրացերենից ցավոք սրտի, ես ուղղակի ափսոսում եմ, որ ստեղ ծնվելով, դպրոցը ստեղ ավարտելով, այդ հրաշալի լեզվի չեմ դիրավետում, նախանձում եմ քեզ, որ դու եթե հնարավորությունը պատճես տողել, թե չէ մեծ սիրով վրացերենն էլ կարդայի, շատ գեղեցիկ թարգմանված է Գոբայի կողմից ու բավականին մեծ հետաքրություն էր առաջացրել, նույնիսկ ես այդ բանաստեղության համար իշխանության կողմից այսօրվա գոչանցյալ։ Ներկայիս իշխանության կողմից։ Հա, ներկայիս իշխանության կողմից պարգևատրվել է։ Շատ հաճելի էր լսել կրկին ձեր բանաստեղությունը։ Մի հատել Գյուղիս նվիրված ծերունին, կանչում է տանում ունացած ծերունին, իր մանչում մեր պարով ասաց, ես ուր գնամ տունս թողած, ինչպես թողնեմ դուրս գոց, տատ ու պապի համ ու հոդով, հոր ու մորով հիշածոց, կանչեմ մանչուս շտապ կատում, տեսնի չունեմ հանգիստ քուն, կյանքս թոր ու ձոր է ուսում, վերգած պալես արիտուն, ուր ես որչում, ծոհեր օրդնած, ում հույսին ես մեզ թողնում, ճահել ձերքերիդ կարոտ դուրս ագանջի սև է խոսում, խեղջ վանդակ է դարձել տունս, ես եմ ներս ու դուրս անում, մեկ էլ մայրդ տան գատվի հետ քո կալուն ենք սպասում, ճահել ձերքերիդ կարոտից փուլ է գալիս հին դուրս ղարիդ հոգով հող ու ջրով, ինչպես շինեմ նոր տունս։ Շատ լավ է, իրոք։ Բաղականի մեզ արձական նաև այս բանասերությունն է ունեցել այդ վարության, երկի է վերածվել ժողովրդական երկ է դառնում կոնսերվատորիան բանի մեր լեննականի, ընդեղ պրոֆեսոր էր զբաղվում
ժողովրդական երբ դարձրեցին նոթաները պատրաստեն շատ լավ ուրախությամբ կլսեն նաև երաժշտությունը այդպես եթե թույլ տաք մի բանաստեղծություն էլ երևի կարդամ որը շատ մեծ արձագանք ունեցել Երևանում կարդացել են բավականին ճանաչում ունեցող լուրջ բարձրաձայնող մարդիկ տարբեր փորձեմ ես էլ կարդամ փոթուլությամբ իհարկե սիրո մենության մեջ ու խավարում բնորանս կարծես խրով դարձել է հաց առանց աղի փողոցները առանց մանուկ խեղդ ձերերը առանց հույսի ալբիական այս հանդերը առանց հանդվոր յայլաները առանց յայլվոր ծխնելույսներ առանց ծխի ու օջախներ առանց կրակ շուրջ բոլորը պատված տներ վեհ հոյակեր թվարդ մաքուր բայց տեկարող դուրը բացող մի պարզ ձերքի մանգան ջչի կար ժամանակ երբ այս գյուղում կար հարսանիք կնունք ծնունդ բարձ մարդկային աչկալուսանք ամանորյա շնորհավորանք ու հարևան մարդկանց հավաք ծուխ կար հելնող օջախներից ու ծխի հետ քաղցր բուրմունք չարաջջի մանուկների ծիծաղ ուրած տարեցների խորուրդ խրատ գյուղին վայել առավոտվա բարի զարթոնք պարզ աղմուքով ոչխարների ու գովերի անմեղ բարաջ ակլորների զնգում գանչով բարի արև ու արևի բարի լույսով բարած հողի կուլա կուլա ամուշ բուրմունք վե անվերջ անհակ իսկ թե հիմա ինչ է դարձել մեղա մեղա դռները փակ առանց տիրոջ ու խրոված Եկեղեցին այցվոր չունի, քանզի այցվորն այցելելու էլուշ չունի։ Հսկաշեքն էլ այս դպրոցի, մնացել է առանց սանի, մանկավարժն էլ խերջ ու մոլոր ում խրատի, քանզի ինքը խրատվելու ու մարդկային պարզ խոսքերի կարիք ունի։ Այս մեկն էլ տես ծմրան ցրտին մի տույլ ջրի կարիք ունի, իսկ թե նրա որդին որտեղ ինչ է անում, ում ջրաղացին է ջուր լցնում ահա նորից այս ուշ ժամին եկեղեցու զանգը հնչեց այն ձերքին էր մեղակ ես դեր թող այս մեկն էր քո գտությամբ դասավորվի քո աջ կողմում քանզի խեղճ էր ու մոռացված բայց դեռ խաչն իր մարդավայել ու անխրով մինչ վերջ գրած շատ լավ շատ շնորհակալ ենք Հարգելի Մինաս, հրաշալի բանաստեղծության համար։ Խնդրեմ, Էդվարդ ջան, ցանկանում եմ, որ հնարավորինս շատ կոմոդ լինեն, ոչ թե իմ տարիքի, այլ երիտասարդները, որովհետև այսօր պարզվում է, որ մենք հրաշալի մի սերունդ երիտասարդների ունենք, որոնց մեջ պարզապես խնդիր է առաջացել բացահայտելու։ Ինքան մեծ տավաններ կան, ես վերջերս պատարակի եղա Ախալսկայի եկեղեցում, այնտեղ մի երիտասարդ աշնակ կար, Աննա անունով կարծեմ Աննա, ինքան բարձր էր նրա ձայնի որակը երգի կատարել, ես պարզապես մեղք էի գործել եւ պատարակից անջատվել էի ամբողջ ուշադրությունը դեպի այդ հրաշալի աշխկա շնորհքներ ու ես մտովի պատկերացնում էի մեր Լուսինեին Լուսինե Զաքարյան այո ես համոզված եմ որ Ախալսկան նման տաղաններ շատ է տալու շատ խորհուրդ կդամ այդ երեխաներով զբաղվել ինչու՞ չէ մենք պարտավոր ենք եթե նրանց հնարավորությունը այդ կան էլ չհերիկի մեր բարերարներին խնդրել, որ փողոցները ասֆալտելուց բացի նաև նման
շնորհակալություն դասավորելի երբ ավելի կարևոր իհարկե իհարկե ժամանակի մեջ լինի ավելի կարևոր է այսքան շատ լավ արկելի մինաս հիշեցնեմ որ մեր եթերում բանաստեղծ մինաս գրիգորյանցներ ինչ նոր հանդիպում շնորհակալություն